SBS FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է Խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Օգոստոսի 16-ին ժամը 09:00-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի կվադրակոպտերը փորձել է հետախուզական թռիչքներ իրականացնել Նախճիվանի Քնավար Հանրապետության Սադարակի շրջանում տեղակայված ադրբիջանական բանակի դիրքերի վրայով։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ սադրանքը կանխելու նպատակով ադրբիջանական ստորաբաժանումները կրակ են բացել, ինչի արդյունքում կվադրակոպտերը ստիպված է եղել վերադառնալ Հայաստանի տարածք։ Մենք կտրականապես մերժում ենք օգոստոսի 15-ին Ֆրանսիայի, Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Քեթրին Կոլոնայի և Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի միջև հեռախոսազրույցի ժամանակ Ադրբիջանի հասցեին ֆրանսիական կողմի հնչեցրած անհիմն մեղադրանքները։ Այս մասին ասված է Ադրբիջանի արտաքին քաղաքական գերատեսչության տարածած հայտարարությունում։ Կապված այն պնդումների հետ, թե իբր Լաչինի ճանապարհը Ադրբիջանի կողմից շրջափակման մեջ է, ինչի հետևանքով հայ բնակիչները կանգնած են լուրջ հումանիտար ճգնաժամի առաջ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ անհետետություն է սահմանային անցակետի գործունեությունը ներկայացնել որպես շրջափակում, որը ստեղծվել է Լաչինի ճանապարհին քաղաքացիների, տրանսպորտային միջոցների եւ բեռների անտանկությունը երաշխավորելու նպատակով, ինչպես նաև Հայաստանի կողմից ռազմական և անօրինական տնտեսական նպատակներով ճանապարհի չարաշահումը կանխելու Ադրբիջանի պարտավորության համաձայն։ Լուրջ մտահոգության տեղիք է տալիս այն փաստը, որ Ֆրանսիան, որը աչք է փակել ադրբիջանցիների իրենց տների զանգվածային վտարման, նրանց դեմ ռազմական հանցագործությունների վրա, այժմ փորձում է իր նենք քաղաքականությունն իրականացնել տարածաշրջանում, օգտագործելով հայ բնակիչներին և հենվելով Հայաստանի կեղծ քարոշչության վրա, ասվում է հայտարարության մեջ։ Մեկնարկել է Ադրբիջանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի անդամների և ռազմական ներկայացուցիչների այցը աղդամ։ Պատվիրակության կազմում ընդգրկված են շուրջ 100 դիվանագետներ և զինվորականներ 45 երկրներից և 12 միջազգային կազմակերպություններից։ Այցի հիմնական նպատակն է տեղում ծանոթանալ Ղարաբաղի տնտեսական գոտու ճանապարհային ենթակառուցվածքների, առաջին հերթին Աղդամ Խանքինդի ավտոճանապարհի, ինչպես նաև Բարդա Աղդամ Երկաթուղի ընթացիկներ ուժին։ Բացի այդ, հյուրերին կտեղեկացնեն գրեթե 30 տարի տևած օկուպացիայի ընթացքում Աղդամում կատարված ավերածությունների մասին։ Հյուրերը կծանոթանան նաև քաղաքում ներկայումս իրականացվող լայնածավալ շինարարական աշխատանքներին։ Սկսվել է օտար երկրյա լրագրողների այցը Լաչին քաղաք։ Օտար երկրյա լրագրողները, այդ թվում թուրքական 8 լրատվական կառույցների ներկայացուցիչներ, ծանոթացել են Լաչինում իրականացվող վերականգնողական և շինարարական աշխատանքներին, ինչպես նաև հետևել են Լաչինի սահմանային անցակետի աշխատանքային ընթացքին։ Օտար երկրյա լրատվամիջոցների ներկայացուցիչներին մանրամասն տեղեկատվություն է տրամադրվել սահմանային անցակետի գործունեության մասին։ Նշվել է, որ պայմաններ են ստեղծվում Ադրբիջանի Ղարաբաղի շրջանում բնակվող հայ ազգի բնակիչների ազատ տեղաշարժի համար Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցների ուղեկցությամբ։ Այս ամենը վկայում է, որ Ադրբիջանի կողմից Լաչինի ճանապարհի շրջափակման մասին Հայաստանի հայտարարությունները սուտ են և զրպարտություն։ Լաչին քաղաք է վերադառնում ևս 16 ընտանիք, ընդհանուր առմամբ 58 հոգի։ Այսօր միգրացիոն հերթական քարավանն է ուղարկվել Բաքվի Ղարադաղի շրջանի Գոբու պարկ 3 բնակելի համալիրից։ Տեղահանված ընտանիքները կտեղափոխվեն Լաչինի այն տները, որտեղ նախկինում ապրել են, որոնք վերակառուցվել են օկուպացիայի ավարտից հետո։ Այսպիսով մինչ այժմ Լաչինում վերաբնակեցվել է 858 հոգուց բաղկացած 221 ընտանիք։ Դուք լսեցիք SBS FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Սաբինա Բայրամը։ Բաքվում և Աբշիրոնի թերակղզում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ։ Քամին Հարաֆարաբելյան։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը կկազմի 23-26, ցերեկը 35-39 աստիճան տաքություն։ Ադրբիջանի մարզերում կտետվի հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն Մեծ Կովկասի լեռների որոշ հատվածներում կտետվի կարճատև անձրև և ամպրոպ։
Որոշ տեղերում տեղումները կլինեն հորդարատ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 22-26, ցերեկը 36-41 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 16-21, ցերեկը 26-31 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոճալիում, Խոճավենդում, Խանքենդույում սպասվում է 30-35, Աղդամում, Ֆիզուլիում 37-39, Ջաբրայիլում, Զանգիլանում, Կուպատլիում 35-36, Լաչինում եւ Քելբեջարում 25-30 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM